երբ շաղիկը պատրաստում էր խոհանոցում, ես ու Արման մտովի արդեն գնացել էինք Գյումրի ու մասնակցում էինք իվենթներին, համերգներին։ Տարբեր համերգներին, բայց առավոտյան պաներ խաշուտելուց հետո։ Հա, անդադար հիշեցի իվենթներ պաներ խաշուտելու։ Միանշանակ խոստացել ես, պետք է անես։ Անպայման կգնանք Գյումրի, քանի որ Շիրակի մարզի համար է իհարկե այս նախագիծը, բայց Գյումրիում է տեղի ունենալու 4-օրյա մի ծրագիր 14-ից 18 տարեկան երիտասարդների համար։ Նախագիծը կոչվում է «Մեկ օր ուրիշի կոշիկներում»։ Հիմա խոսենք այս նախագծի մասին, ավելի մանրամասն մեր հյուրերի հետ կհասկանանք ինչի մասին է։ Երիտասարդներ առանց սահմանների երիտասարդական հասարակական կազմակերպության համահիմնադիր նախագահ Դավիթ Մուրադյանն է մեր տաղավարում, նույն ՀԿ-ի համահիմնադիր փոխնախագահ Մանե Ծատուրյանը եւ երիտասարդ առաջնորդները հանուն համայնքի զարգացման ծրագրի մասնակից Ստելա Գաբրիելյանը, բարի լույս, շնորհակալություն։ Բարի լույս։ Որ եկել է մեր տաղավար։ Դավիթ, խնդրեմ սկզբից ներկայացնեք երիտասարդներն առանց սահմանների երիտասարդական հասարակական կազմակերպությունը, որը հետո արդեն կանրադառնանք կոնկրետ այս ծրագրին։ Շատ լավ, շնորհակալություն նախարարի համար։ Երիտասարդներն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը ստեղծվել է 2019 թվականի դեկտեմբերի 5-ին, կամավորների միջազգային օրը։ Այդ օրը խորհրդանշական օր էր մեր համար, մանենք ասի ինչի համար։ Որովհետև թե ես, թե Դավիթը, թե թիմի մյուս անդամները ակտիվ կամավորներ ենք եւ այստեղ էլ աշխատում ենք կամավորական հիմունքներով, այդ պատճառով որոշեցինք ստեղծել հենց այդ օրը։ Նաև կներկայացնեմ, թե ինչու հենց երիտասարդներն առանց սահմանների անվանումը ընտրեցինք։ Շատերի համար սահմանները միայն միջպետական սահմանները հետ են ասոցացվում, սակայն մեր դեպքում սա ավելի շատ ներքին սահմաններն են եւ մեր կազմակերպության գործունեությամբ փորձում ենք այնպես անել, որ երիտասարդներն իրենց ներքին սահմանները վերացնեն, որովհետեւ եթե մենք ինքներս մեր դռները չփակենք, մեր հմտությունների ու մեր առած սահմաններ չդինեն, ամեն ինչի կարող ենք հասնել ու ցանկացած նպատակ կարող ենք իրագործել։ Հենց դրա նպատակով էլ ստեղծվեց մեր կազմակերպությունը։ Եվ կարծում ինձ հետ կհամաձայնվեք, որ ֆորմալ ու ոչ ֆորմալ կրթության ճիշտ համադրումը իրականում կտա այն արդյունքները, որ մենք ակնկալում ենք մեր կրթական համակարգից, սակայն դեռևս մեր կրթական համակարգից բացակայում է ոչ ֆորմալ տարը, ու այդ եկեք ասենք պարտականությունը, պատասխանատվությունը իր վրա վերցրել են նման ՀԿ-ները, նման կազմակերպությունը նաև մերը։ Այդպես, եւ մեր ծրագրերից երկու խոսքով։ Շատ լավ, նախ մեր կազմակերպության նպատակն էլ ասեմ, մեր կազմակերպության նպատակն է Հայաստանի զարգացումը, ու Հայաստանի զարգացման հենաշունը մենք պատկերացնում ենք մեր երիտասարդներին, ինչպիսին է Ստելան, որը մեր ծրագրի մասնակիցներից մեկն է։ Մի շարք ծրագրեր ենք արել, Ստելան մեր առաջի ծրագրի մասնակիցներից է եղել, ես եմ առաջնորդը, որը հենց 2019 թվականին ենք արել։ Դա երկարաժամկետ ծրագիր է, արվելու էր Հայաստանի բոլոր մարզերում, այս պահին հասցրել ենք իրականացնել դեռևս 5 մարզում, COVID-ի պատճառով հետաձգվեց, սակայն շուտով նորից վերսկսելու ենք։ Ծրագրերը հիմնականում առաջնորդության, սոցիալական ձեռնարկատիրության, բիզնես քննադատական մտածելակերպ այդ թեմաներով են ու ոչ ֆորմալ կրթական մեթոդներով են իրականացնում։ Անդրադառնանք «Մեկ օր ուրիշի կոշիկներում», ինչպես է ծրագիրը ստեղծվեց։ Ես մասնակցում եի EU4U Alumni Network-ին, որը շրջանավարտների ցանց է արևելյան գործընկերության երկրների մասնակիցների համար, 6 երկրների՝ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, Բելարուս, Ուկրաինա, Մոլդովա, եւ Հայաստանում այս պահին կա 10 EU4U Alumni շրջանավարտ։ Եվ դրանցից մեկը ես եմ, ու այդ ծրագրի շրջանակներում մենք իրականացնում ենք նաև «Մեկ օր ուրիշի կոշիկներում» ծրագիրը, «Eco Future» ծրագիրը եւ «Blogging Gyumri» մեծամասշտաբ ծրագիրը, ասեմ ի դեպ, որ բլոգինգը Հայաստանում իրականացվելու է առաջին անգամ ու մեծ մասշտաբներով կրկին Գյումրիում ենք անում առաջին անգամ, իսկ «Մեկ օր ուրիշի կոշիկներում» ծրագրի մասին առավել մանրամասն կխոսի Մանեն, քանի որ նաև Մանեն մենթորն է ծրագրի մասնակիցների։ Հիմա շատ հետաքրքիր է, բայց ուզում ենք նախ հասկանալ Ստելան ինչպես դիմեց եւ ինչպես դարձար այս նախագծերի մասնակիցը։ Ես առաջին անգամ դիմել եմ, ես եմ առաջնորդը ծրագրին, համացանցի միջոցով եմ տեսել ծրագիրը, իրականում շատ հետաքրքրեց եւ դիմելով ծրագրին հասկացա, որ նմանատիպ ծրագրերը հնարավորություն են տալիս մեզ առաջ շարժվելու, մոտիվացվելու եւ ձեռք բերելու ծանոթությունների մեջ շրջանակ, որը այժմ էլ ինձ շատ պետք է գալիս, իսկ մեկ օր ուրիշի
կոշիկներում ծրագիրը սկսեցինք իրականացնել կրկին այս ծրագրի շրջանակներում, բաժանվեցինք երկու թիմի, էլի ես եմ առաջնորդը ծրագրի մասնակիցներ կային, որոնց հետ ակտիվ համագործակցության մեջ ենք այժմ, բաժանվեցինք երկու թիմի և այժմ իրականացնելու ենք մեկ օր ուրիշի կոշիկներում ծրագիրը։ Որի մասին ավելի մանրամասը մեզ կպատմի Մանեն։ Մայիսի 16-ին է տեղի ունենալու Շիրակի մարզում Գյումրի քաղաքում, մեր կազմակերպությունը ընդհանրապես ստեղծվելիս էլ նպատակ էր դրել, որ ապակայունացման խնդիրը լուծի և քանի որ բոլոր հիմնական ծրագրեր կենտրոնացած են մայրաքաղաքում, մենք փորձում ենք ծրագրերը տանել մարզեր և հիմնականում, քանի որ Դավիթը Գյումրիից է, մեզ ավելի հեշտ է տեղայնացնել Շիրակի մարզում։ Այդպես ծրագիրը, ինչպես նշեց Stellan Brainstorming-ի քննարկման ընթացքում տեղի ունեցավ, գաղափարը ստեղծվեց և մասնագիտական կողմնորոշման ծրագիր է, հենց անունն էլ իրենից ենթադրում է, հուշում է, քանի որ սա հնարավորություն կտա ընտրված մասնակիցներին իրենց գալ 4 օր մեկ այլ մարդու կոշիկներում և ընդհանրապես մասնագիտական կողմնորոշումը, մասնագիտական ընտրությունը ինձ համար կյանքի ամենակարևոր որոշումն է, որովհետև նույնիսկ համալսարանն ավարտելիս հետո մենք այդ հարցը տալիս ենք արդյունք, ճիշտ մասնագիտություն ենք ընտրել, թե ոչ։ Հատկապես համալսարանն ավարտելիս։ Այո, և այդ պատճառով ընտրեցինք հենց այս ծրագիրը, ինչով է տարբերվում այլ ծրագրերից, նրա տարբերվում է նրանով, որ ոչ միայն տեսական գիտելիքներ են ստանալու այդ մեկ օրվա ընթացքում, հենց մասնագետների հետ շփվելով, այլ նաև 3 օր ունենալու են հնարավորություն փորձաշրջան անցնելու, ճիշտ է փորձաշրջան չեն կարող ասել այդպես 3 օր, բայց աուրան, շրջապատը, այդ միջավայրը իրենք տեսնելու են, զգալու են և հենց այդ միջավայրը տեսնելուց հետո իմ կարծիքով ճիշտ որոշում կարող են իրականացնել, դա իրենցն է թե ոչ։ Եվ կարևորը, որ ընտրեցինք 5 մասնագիտություն և այդ մասնագիտությունները ընտրվեցին հենց գրանցվողների կողմից։ Որոնք են մասնագիտությունները։ Ընտրվեցին 5 մասնագիտություններ, առաջինը հոգեբանությունն է, զարմանալի էր, որ այժմ հետաքրքրում է երիտասարդներին այդ մասնագիտությունը, սոցիալական մեդիա մարքեթինգ, սոշիալ մեդիա մարքեթինգը, հիմա շատ տարածված, լուսանկարչություն, երիտասարդական աշխատանք, youth work, ես 5 նշեցի, 4 են իրականում ընտրվել, և այդ 4 մասնագետները մեկ օր ոչ ֆորմալ միջավայրում անցկացնելու են նրանց հետ, պատասխանելու են հարցերին, ցանկացած հարցի, այսինքն ինչ բարդությունների են նրանք բախվում, արդյոք հեշտ աշխատանք է կամ համալսարանի գիտելիքները բավականացնում են արդյոք, ինչ պետք է զարգացնել այդպես։ Իսկ ովքեր են այն մարդիկ, այն մասնագետները, ովքեր իրենց փորձն ու գիտելիքները փոխանցելու են երիտասարդներին, արդեն ընտրված են նրանք։ Իրականում ընտրվելու փուլի մեջ ենք այս պահին, ոլորտի լավագույն փորձագետներն են լինելու են Շիրակի մարզից, այս պահին օրինակ երիտասարդական աշխատող ունենք, արդեն Գյումրի երիտասարդների նախաձեռնություններ կենտրոն հասարակական կազմակերպության հետ ենք համագործակցում, իրենց մոտեցել են երիտասարդական աշխատողը, հոգեբանն է ընտրված նույն գրեթե նույն կազմակերպությունից, նույն շենքում է, Արևամանուկից, իսկ մյուս մասնագետները դեռ ընտրում ենք, քանի որ ծրագրին դեռ ժամանակ ունենք, մայիսի 16-ին իրականացվելու։ Արդեն քանի դիմորդ ունեք արդեն։ Ծրագիրը հստակ որոշված էր 10 դիմորդի համար, սակայն վերջերս այնքան շատ են մասնակիցները խնդրում, մենք 2 տեղ ենք ավելացել, 2 հոգի կարողանալու են մասնակցել, այսինքն 12 հոգու համար ենք անում, սակայն Երևանում շուտով նույնպես անելու ենք այս ծրագիրը հուլիսին, արդեն այդ փուլում ենք համագործակցության, քանի որ դիմորդներ շատ բավականին մեծ քանակությամբ ունենք նաև Երևանից։ Ստելա, ձեզ ո՞ր մասնակցությունը թվարկածներից ամենահետաքրքրողը։ Իրականում ինձ համար ամենահետաքրքիրը սոցիալական մեդիա մարքեթինգն է, SMM-ն է, որովհետև այդ ոլորտում եմ ուզում հիմնական գործունեություն ունենալ ու մասնագիտություններն ընտրվել են ըստ մեր մասնակիցների ցանկությունների։ Հիմնականում 14-ից 18 տարեկան երիտասարդները բախվում են այս խնդրին, թե ինչ մասնագիտություն պետք է ընտրեն, ես ինքս բախվել եմ այդ խնդրին, այդ պատճառով այս պատը մի փոքր վերացնելու համար մենք որոշեցինք մեկ օր ուրիշի կոշիկում ծրագիրն իրականացնել, որը հնարավորություն կտա երիտասարդներին ավելի մոտիկից ծանոթանալ մի քանի մասնագիտությունների և որոշել, թե որն է իրենց ավելի հարմար։ Հիմնականում երիտասարդները չեն կարողանում կողմնորոշվել մասնագիտության հարցում, սուտ նրա համար, որ բավականաչափ տեղեկություններ չունեն այդ մասնագիտության մասին կամ շատ մասնագիտություններում չեն կարողանում իրենց ընտրությունը կատարել։ Մենք փորձելու ենք այս ծրագրի շրջանակներում նրանց կողմնորոշել։ Շատ լավ բան եք մտածել, մենք ասացի։ Շատ հաճախ մասնագիտություն ընտրելիս առաջինը բնականաբար տեսնում են լավ կողմերը, հեշտ է այս մասնագիտությունը, դա նստած աշխատանք է կամ որոնք են նույն SMM-ի բարդությունները։
արդեն հասցրել եք բացահայտել, թե դեռ բոլորս մի քիչ SMM շիկենք, չէ՞, բոլորս մի քիչ լուսանկարի չենք, մի քիչ SMM-ը։ Մենք ուսումնասիրել ենք մասնագիտությունների բարդությունները եւ փորձելու ենք ինքներս ծանոթանալ մասնագիտության ավելի խորությամբ, մեր մասնագետների օգնությամբ, ընտրված մասնագետների եւ մասնագիտների հետ մեկտեղ մենք էլ սովորելու ենք մասնագիտությունների բարդությունները եւ թե ինչ խնդիրների են բախվում մասնագիտություններն ընտրողները։ Որտեղ է այս ամենը ֆիզիկապես տեղի ունենում։ Գյումրիում։ Գյումրիում երիտասարդների նախաձեռնությունների կենտրոն ՀԿ-ում։ Ահա։ Արդեն փակ է նոր դիմորդների համար, բայց Երևանում անցկացվում է։ Երևանում անպայման անցկացվելու է հնարավորինս հունիսի վերջերին։ Մյուս մարզերում երբ կտեսնեն։ Մյուս մարզերում այս պայն նմանատիպը չենք մտածում մյուս մարզերում ճիշտ ասած անել։ Ունենք նման ծրագրեր, սակայն առաջարկներ դեռևս չենք ստացել, որովհետև կազմակերպությունը ինքնաֆինանսավորվող է եւ ցանկացած համագործակցություն, օրինակ երկու ՀԿ-ների միջև կլինի, թե տվյալ տարածաշրջանային ինչ-որ մարմնի եւ մեր միջև, մենք ցանկացած դեպքում պատրաստ ենք ողջ մեր էներգիան ներդնենք ու բոլոր մարզերում իրականացնենք։ Էլ ինչ հետաքրքիր ծրագրեր ունեք մի ռոպեում ներկայացնելու։ Մի ռոպեում կարամ մեկ ու կես լավ։ Հա։ Շատ լավ, կարամ մի քիչ մեր բլոգինգի մասին խոսեմ։ Կարծում եմ դա լրիվ առանձին թեմա է, մի օր առիթ կունենանք միջև մեր բլոգինգը խոսել դրա մասին։ Շատ կարճ ներկայացնեմ, որ մայիսի 22-ին Գյումրիում տեղի ունենալու բլոգինգ Գյումրի իվենթը, իվենթը բաց է, կարող են ցանկացած 0-ից մինչև 100 տարեկան մարդիկ մասնակցել։ Ինչա բլոգինգը, բլոգինգը դա վասքի ընթացքում թափոն կամ աղբ հավաքելու գործընթացն է։ Հայաստանում դեռևս նման միջոցառում չի տեղի ունեցել ու մենք 3 օր առաջ պաշտոնապես միացանք համաշխարհ բլոգինգի համաշխարհային օրվան ու հիմա blogingworld.org կայքում կարող եք որոնել եւ գտնել, որ այնտեղ Գյումրիի անունը կա մի շարք հայտնի քաղաքների կողքին ու մենք շատ հպարտ ենք դրա համար։ Ու բլոգինգը կարելի ասել երկու նապաստակ է միաժամանակ խփում, որովհետև թե զբաղվում ես ապրող ճապելակերպով, որտեվ դա դանդաղված կամ արագ քայլ նույնն է, եւ նաեւ հոգում ես հոգեստանում քո շրջական միջավայրի մասին, այո։ Ձեզ նույնպես հրավիրում ենք, կարող եք այդ օրը գալ հրաշալի օրը լինելու Գյումրիում։ Վազել համել մաքրել։ Համ վազում ենք, գտենք հետո գնանք։ Համ տեսեք ինքը ընդհանուր միքս իվենթ է լինելու, առավոտյան մարտիկ գալու են բլոգինգի, հետո գնալու են հետաքրիր խաղեր խաղան լոֆթում, Գյումրիում տուրը լինելու, իսկ վերջում էլ Նեմրանա գալու այդ օրը հատուկ մեզ համար ու Նեմրայի համերգին են գնալու բոլորով։ Մայիսի 22-ին օրը կարող եք ֆիքսել։ Բաներ խաշը։ Բաներ խաշը անպայման մեր կողմից շատ կարևոր է։ Շնորհակալ ենք ձեզ։ Ձեզ ենք նախագծերի եւ մեզ հյուրընկալվելու համար, մենք էլ շնորհակալ ենք։